Scuze, e vocea, te zgolorit. Ma, e tajul lui Cazma Tierma, are prof. Uricari că ai sore în Amanalan, mejor că e vad ca pes. Arțatii pe tuți, în arțatii jocul să chest lume, și peste necaiațeți, este forțe necaiațene, Patmakan, Aknavi Teskov, Naev, Mer Petakanuțean, Kazma Urman, Gorzentață, el Naev Andradean, Ihnoroșman, pentru Meri, Vra. Ieri te-a văzut și pe că Hamare, Mecan cam eu să ieșeți numai în lucruri, azi ne-a luținut toacanii, ծավալված արաբայան շարժումը թերևս մեր ժողովրդի որոշ հատվածների մեջ իր լուրջ բացահայտումը չի արձանագրել։ Այն առումով, որ ըստ որոշ տեսակետների դա մի պորտքում էր, որը հետևանք էր 1985 թվականից Խորհրդային Պետության մեջ հայտարարված Գորբաչովյան ժողովրդավարության, դեմոկրատիայի կամ հրապարակայնության, քաղաքականության։ Այնուհանդերձ շատ կարևոր է մեզ գիտակցել, որ ինչպես արցախյան հիմնահարցը, այնպես էլ նրա արմատները շատ խորն են և ունեն դարերի պատմություն։ Եվ այն գալիս է դարերի խորքից ու թաքնված այդ դարերի խորքի մեջ։ Պատմագրության և պատմագիտության մեջ կա, նաև փիլիսոփայության մեջ կա առիքի, պատճառի, պատճառահետևանքային կապերի հասկացողությունը, և այդ առումով կային պատճառներ և կա առիք։ Այդ պատճառները ավելի խորն են և հատկապես վերջին 70 տարիների ընթացքում, ես նկատի ունեմ մինչև 1988 թվականը, բավականին նախադրյալներ էին ստեղծված մեր ժողովրդի համար շարունակելու այն բաց և ընդհատված գործընթացը, որ թերևս առկա էր 1920-ական թվականներից։ Երբ է այն ընդհատվել Հայաստանի առաջին հանրապետության անկումով, թե խորհրդային պետության կամ խորհրդային համակարգի ստեղծումով, դեռ սա չէ կարևորը։ Կարևորը այն է, որ մենք գիտակցենք, և կարծում եմ այսօր էլ պարզ գիտակցում ենք, որ այն ազգային ազատագրական ընդհատված պայքարի շարունակությունն է։ Արցախը վերջին 300 տարիների ընթացքում եղել է իզակետում, այն եղել է ռազմաքաղաքական ակտիվ գործընթացների գործանուտի մեջ։ Եվ շատերին է զարմացնում, շատերն է, թերևս շատերը չեն գտել այն հարցի պատասխանը, թե ինչպես կարողացավ այդ հատվածը գտնվելով այդպիսի գործանուտի մեջ և ռազմաքաղաքական բարդ իրավիճակում նաև ինքնորոշման և անկախության գործընթացը ծավալել։ 90-ական թվականներին Արցախում սկսված, 1990-ական թվականներին Արցախում սկսած պատերազմական գործողություններին զուգընթաց, նաև ծավալեց պետականաշինության գործընթացը, որը աստիճանաբար արմատավորվում էր ժողովրդավարական սկզբունքներով, ձևավորում աշխարհի չափորոշիչներին համապատասխան պետական միավորումներ։ Տեղին երևի պիտի համարեմ անդրադառնալ, որ դեռևս Արշակունյաց թագավորության անկումից հետո Արցախը կարողացավ պահպանել իր ինքնուրույնությունը։ Բագրատունյաց թագավորության անկումից հետո այն կարողացավ Խաչենի հատկապես շուրջ ձևավորված մենեկությունների միջոցով թերևս անկախությունը պահպանել։
Արդեն ուշ միջնադարում իհայտ եկած Արցախ, Ղարաբաղ, Բլթիստ Ղարաբաղ անվանումը եւ հարևան ժողովուրդների կողմից ծավալված քաղաքականության հետևանքով այն փորձում է պահպանել իր ինքնուրույն դիմագիծը։ Նույնիսկ մինչև Պարսկաստանի միանալը, ներողություն, Ռուսաստանի միանալը Պարսկաստանի տիրապետության տակ այն ուներ իր կիսանկախ գոյաձևը։ Իսկ 1905 թվականի Պարսկաստանի ցանկացելով 1913-ին Հայաստանի պայմանագրով հանդերձ Արցախը կարողացավ իր ինքնուրույն դիմագիծը ևս պահպանել։ Իսկուզե այստեղ մեջ բերել մեկ փաստ երևս, որ վերաբերում է 1780-ական թվականին, երբ Ղարաբաղը գտնվում էր Պարսկաստանի ենթակայության տակ, Եկատերինա II թագուհու ժամանակ Իշխան Պոտյոն կինի մի զեկույց, որ արխիվային փաստաթուղթը և պահպանում է արխիվներում, առաջարկում էր հենց Արցախի այն ժամանակվա Ղարաբաղի տարածքի և հայկական էթնոսի ներգրավմամբ ստեղծել քրիստոնեական պետական մի միավոր, որի շուրջ կարող է ծավալվել ապագա քաղաքական գործընթացները հարավային Կովկասում։ Ինչպեսի զարգացումներ տեղի ունեցավ այնուհետև, այդ մասին կարծում եմ չարժե անդրադառնալ, պարզապես կուզեի նաև մեկ անգամ ևս շեշտել, որ սկսված ազգային ազգագրական պայքարը 18-րդ դարի սկզբին նաև Արցախը ուներ իր դերակատարությունը և այդ գործընթացների կարևոր թատերաբերումներից մեկն էր։ Տասիներորդ դարավերջի և 20-րդ դարասկզբին լուրջ հույսեր առաջացան և հատկապես այս հույսերը միասնական պետության մեջ ներառելու կարծես թե շատ մոտ էին։ Մենք մոտ էինք այն բաղձանքին առաջին հանրապետության գոյության ժամանակահատվածում։ Սակայն հենց այս ժամանակահատվածում է մեր այսօրվա օրվա առաջին կեսին ելույթների ժամանակ հստակ նշվեց, որ Ադրբեջան պետության ծնունդը իր դերակատարությունը ունեցավ ապագա գործընթացների վրա։ Հենց Ղարաբաղյան հիմնահարց հասկացողությունը և Ղարաբաղի խնդիրը թաղված է չակերտյալ ասած այդ ժամանակաշրջանում։ Ադրբեջանի կողմից վիճելի հայտարարված Արցախի տարածքը Հայաստանի Հանրապետության միանալու կարծես թե հույսերը մարում էին։ Ուշագրավ է մի փաստ, որ մինչև նույնիսկ 1920-21 թվական ժամանակահաշրջանը, 1917-ից սկսած, երբ Արցախը նույնպես լինելով ցարական Ռուսաստանի մաս, Փետրվարյան հայտնի Ռուսաստանում տեղ ունեցած հեղափոխությունից հետո, հենց առաջին իսկ միավորներից մեկն է, որ սկսեց իր ինքնուրույն դրսևորումները։ այդ մասին է ՀԿ-ի պատմական այն փաստաթղթերը, հատկապես Արցախի ժողովրդի լիազոր ներկայացուցիչների համագումարները, որոնց ընթացքում հենց միջկուսակցական բյուրո անունով ստեղծված մարմինը սկսեց կառավարել այդ տարածքը։ Մինչև խորհրդային իշխանության հաստատումը այն ուներ որոշակի կիսանկախ կարգավիճակ։ Հետաքրքիր է, որ Ղարաբաղի ժողովուրդների հենց համագումարների ընթացքում, երբ Ադրբեջանը փորձում էր իր նկատմունքները, իր հստակ պահանջները Ղարաբաղը Ադրբեջանի միացնելու, Արցախի ժողովրդի այն ժամանակվա համագումարների արդյունքում մերժվում է Ադրբեջանի մաս կազմելու առաջարկները։ Թերևս այդ ամենի վերջ տրվեց խորհրդային համակարգի հաստատումը և երկու կարևոր ֆակտորներ իրենց դերակատարություն ունեցան։
Արտաքին ներկայությունը հատկապես ամերիկական միսիայի եւ թափանցող կամ հաստատող խորհրդային իշխանությունը։ Փաստերը խեղաթյուրելով գերծերով ճշմարտությունը ամեն ինչան գործադրվեց Ադրբեջանի Հանրապետությանը Ղարաբաղը բռնակցելու։ Հատկապես ճակատագրական էր արդեն այն ժամանակ հաստատված Կովկասյան բյուրոյի որոշումները, չնայած 1921 թվականի հունիսի 3-ին որոշվեց այն թողնել Հայաստանի Հանրապետության կազմի մեջ, սակայն ելույթների ժամանակ, չնայած անգլերեն էր հնչում և ես անգլերենի չեմ տիրապետում, բայց վստահ եմ, որ այդ միտքը Ստալինի ուղղակի միջամտությամբ այն շատ կարճ ժամանակահատվածում իր արդյունք ունեցավ և 1923 թվականին հուլիսի 7-ին ստեղծվում է Ղարաբաղի ինքնավար մարզը, որից աստիճանաբար դուրս է մղվում Քաշունիքը, Կովսականը կամ Օբակլուն, Զանգելանը, Դաշտային Ղարաբաղը և այլն։ Իմ ձեռքին տակ է մի քարտեզ, քիչ առաջ նաև քարտեզների տեսքով ներկայացրեց Ադրբեջանի պետության կամ Հայաստանի ընդհանուր պատմական, որը արխիվային փաստաթղթերից մեզ ասած քարտեզ է, որտեղ Ղարաբաղի 1920-28 թվականներին ուներ ուղղակի սահման Հայաստանի Խորհրդային Հանրապետության հետ, բայց աստիճանաբար արդեն տասնամյակների ընթացքում մեզ բոլորիս հայտնի Կարմիր Քուրդիստանով կամ Լաչինի կորիդորով այն տարանջատվեց Հայաստանի Հանրապետությունից, իհարկե ունենալով հեռահար նպատակներ։ Շատ չերկարացնելով այս պատմական նյութը, կուզեի նաև 1-2 նախադասությամբ ներկայացնել 1940-ական թվականի երկրորդ հաշարամարտի պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, կացությունը, Արցախը Հայաստանի միացնելու և վերամիավորելու, որը արտահայտվեց այն ժամանակվա Խորհրդային Հայաստանի ղեկավարության կողմից առաջարկներով, բնականաբար մերժվեց 60-ական թվականների ազգային զարթոնքի ժամանակահատվածին իհայտ եկած, այսպես ասած, Ղարաբաղյան շարժումը, եւս մեկ հնարավորություն 70-ական թվականների կեսերի 76-77 թվականի և Խորհրդային Սահմանադրության նոր սահմանադրություններ ընդունում։ Սակայն այս ամենը ձգտումներ էր և այս ամենը ընդհանուր ազգային գաղափարի և Արցախը Հայաստանի վերամիավորվելու երազանքների պահպանում։ Ես ուզեի մեկ մեջբերում անել, որ արել է ժամանակի հայտի պետական գործիչ Աբրահամ Լինքոլնը և այդ արտահայտությունը, այդ մեջբերումը հատկապես այսօր այս հողի վրա, ամերիկյան հողի վրա կարծում եմ այժմիական է։ Կարելի է հիմարացնել ժողովրդի մի մասի մշտապես, կարելի է հիմարացնել ամբողջ ժողովրդին մի որոշ ժամանակ, սակայն անհնար է հիմարացնել ամբողջ ժողովրդի մշտապես։ Այո, մենք փորձում ենք հիմարացնել, բայց այդ ամենը կամ մի մասի վրա է, կամ ժամանակավորապես է։ Անհնար է ամբողջապես և մշտապես մենք հիմարացնել։ Եվ այդ ամենի գիտակցումը և այդ ամենի դեմ այն պորտքումը իրոք եկավ փաստելու, որ մենք տերն ենք մեր ազգային իրավունքներին և նպատակներին։ Պայքարի նոր փուլը սկսվեց 1988 թվականի համաժողովրդական ալիքում, որի գագաթնակետը պետք է համարել 88 թվականի փետրվար 20-ի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողով պատգամավորի մարզխորհրդի նստաշրջանում կայացած որոշումով, այն էլ դիմել Ադրբեջանի ԽՍՀՄ կազմից դուրս գալու և Հայաստանի Խորհրդային Հանրապետության կազմի մեջ մտնելու խնդրով։ Ադրբեջանի կողմից հարցախաղեության խնդրին պարզ է պատասխանը ինչ էր և ինչ էր հետևեց, կոշտ ու բռնի գործողություններ։ Մենք քիչ առաջ տեսնում ենք Խոժալուի դեպքերի մասին վերջին զարգացումները, բայց ի վերջո Սումգայի, Բաքու, Մարաղա, ցայն իրական փաստերն են, որոնք մասին մենք թերևս ուշացած, բայց ունենք լուրջ անելիքներ։
Գործնական քայլեր Արցախը վերջնականորեն Ադրբեջանի գազից տարանջատելու եւ վերամիավորելու, այնպես էլ իր արդյունքը կարելի ասել չեն ստանում։ Թերևս պետք է մեկ փաստի անդրադառնալ, որ խորհրդային պետության կողմից հատուկ կառավարման կոմիտեի կարգավիճակով Ադրբեջանի գազից Արցախը հանեց եւ այն ուղղակի ենթարկեցրեց կենտրոնական իշխանություններ կամ Մոսկվային։ Արդեն 1990 թվականի ապրիլին Ադրբեջանի Գերագույն խորհրդի կողմից ընդունվեց Ադրբեջանի Հանրապետության անկախության վերականգնման մասին հռչակագիրը, որը իրավական նոր հիմք ստեղծեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի համար։ Ղարաբաղի ժողովրդական պատգամավորների մարզային և Շահումյանի շրջանային խորհրդները համատեղ արդյունքում օգտվելով դեռևս գործող սահմանադրական իրավունքից ընդունում են ԼՂ հռչակագիրը, որի իրավական հիմնավորումը ամրապնդվեց համաժողովրդական հանրաքվեով 1991 թվականի դեկտեմբերի 10-ին։ Չհամակերպվելով արտակացության արդեն պաշտոնապես փոզված խորհրդային պետության փաստը արձանագրելով, Ադրբեջանի կողմից սկսվում է զինված ագրեսիա, նորահռչակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ, նպատակ ունենալով հայաթափել Ղարաբաղը և վերջ դնել 70 տարի հրապարակում առկա մի խնդրի։ Դեռևս Ադրբեջանը ընտրեց իր ուղի, իսկ Ղարաբաղը իր ուղին, այն առաջինը պատերազմի, երկրորդը ինքնապաշտպանության, ինչու՞ չէ նաև պետականաշինության։ Այս ամենը զուգահեռաբար ծավալվող գործընթացներ էին։ Ժողովրդավարական և միջազգային չափորոշիչներին համապատասխան իրար հաջորդող պետական միավորների ծնունդը, օրենսդիր օղակը Լեռնային Ղարաբաղի այն ժամանակվա Գերագույն խորհուրդ, այսօր ազգային ժողովը, գործադիր մարմինը, կառավարության կազմավորումը, դատաիրավական համակարգի արմատավորումը, հետագայում նախագահական համակարգի ծնունդը, այս ամենը փաստում են, որ մեր որդեգրած ուղին անշեղ է և ժողովրդավարական։ Իսկ պաշտպանական բանակի ծնունդը գործող մարտական ջոկատների հիման վրա կարելի է համարել ոչ միայն բանակի հիմքը, այլ նաև նորանկախ պետության հիմնական երաշխավորը։ Մի բան պարզ էր, ադրբեջանական ագրեսիային կարելի է դիմակայել մի միայն մարտունակ և պատրաստական զորամիավորումներ և բանակ ունենալով։ Հակամարտության խաղաղ գործընթացի վերածումը զինված պայքարի, ինչպես նաև խորհրդային պետության փլուզումը ծնեցին նոր շահագրգիր ուժեր։ 1992 թվականից արդեն Ղարաբաղյան հարցը միջազգայնացվեց։ Հակամարտության կարգավորման գործընթացը վերաբերվեց Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհրդին, որի անդամներն էին Ադրբեջանը և Հայաստանը։ 1992-94 թվականին ծավալող ռազմական գործողությունները դուրս եկան Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններից։ ԼՂ-ն իր ազգաբնակչության անվտանգության ապահովման նպատակով արտադրված է ոչնչացնելու ադրբեջանական զինված հենակետերը և դուրս գալու իր պատմական տարածքները։ 1994 թվականին կնքված զինադադարը Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև նոր փուլի սկիզբ դրեցին, այն է բանակցային գործընթացի սկիզբը։ Այս ընդհանուր պատմական ակնարկը իմի բերելով կարող եմ արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվել է գործել օրենսդրության և իր սահմանադրական իրավունքի հիմամբ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվել և տարածված է պատմական Արցախի տարածքի վրա, որը երբևէ անկախ Ադրբեջանի մաս չի եղել։ Ի դեպ, պարոն Պապյանն էլ կարող է որպես իրավագետ շատ հստակ վկայել, որ 2019 թվականին Ադրբեջանի կողմից ազգերի լիգա իր դիմումը այդպես է մնացել է անպատասխան և Ադրբեջանը որևէ իրավական հիմք չունի իր հավակնությունները հաստատելու կամ ներկայացնելու այսօրվա Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Հաջորդ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվել է միջազգային գործող սկզբունքների, ազգերի ազատ ինքնորոշման սկզբունքի հիման վրա։
Եվ ի վերջո, գուցե այս գետը ինչ-որտեղ վիճելի է, բայց ի վերջո Լեռնային Ղարաբաղի իշխանությունները եւ ժողովուրդը, որպես փոխզիջումային եւ մարտավարական տարբերակ, ԼՂ հրճակումով իրեն հայտարարեցին Ադրբեջանից դուրս, մյուս կողմից ժամանակավորապես հրաժարվելով Հայաստանի հետ վերամիավորումից. Իհարկե, մեր ռազմավարական նպատակը Հայաստանի հետ վերջնական վերամիավորումն է եւ այն գործընթացի մեջ, ես քիչ առաջ շեշտեցի, մեր ուղի անշեղը։ Մենք գտնում ենք բոլորովին նոր իրավիճակում։ Վերջին տարիներին աշխարհաքաղաքական զարգացումները, ինչպես նաեւ աշխարհի քարտեզի վրա ի հայտ եկած նորանկախ կամ նորաթուխ պետությունները մեզ համար նոր հեռանկարներ են ուղենշում։ Եվ այդ առումով մենք պարտավոր ենք լուրջ խորհելու և նոր մեթոդներով գործելու։ Մենք այդ ամենի արտադրանքի առջև ենք։ Միջազգային ասպարեզում աշխարհի քաղաքականությունը կերտող հիմնական երկրները կամ ճարտարապետ երկրները, թեկուզ և իրենց երկակի չափորոշիչներով մեզ համար նոր ուղենիշեր են ուրվագծում։ Արդեն իհայտ է եղել նորանկախ հանրապետություններ՝ Կոսովո, Աբխազիա, Հարավային Օսետիա, Սուդան եւ այլն։ Այս ամենը իրոք մեզ համար ստեղծում է բոլորովին նոր իրավիճակ։ Որքանով էլ որ ադրբեջանա-թուրքական կողմը փորձի իր հիմնական շեշտադրում անել տարածքային ամբողջականության վրա, այնուհանդերձ աստիճանաբար ուրվագծում է ազգերի ազատ ինքնորոշման սկզբունքի հիման վրա նոր միավորումների ստեղծումը աշխարհի քարտեզի վրա։ Եվ նա մանավանդ ազգային ազատագրական պայքար ծավալող ժողովուրդները նույնիսկ դարերի պատմությունից այդ մասին կարող են վկայել Լատին Ամերիկյան երկրներ, Նույն Ամերիկա, Աֆրիկյան երկրներ, ի վերջո ինքնորոշման սկզբունքի հիման ստեղծում են իրենց պետությունները։ Մեր գործընթացի դրամաբանական վերջակետը ինքնորոշում է ազատ ինքնորոշման, ուրվագծում է ազատ ինքնորոշման բաղադրիչով։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալուծման գործընթացում իր էական դերն ունի Արցախի ժողովրդի մեջ կուտակված դարերի խորնստված թողած ինքնորոշման փաստը։ Մենք ինքնորոշման բաղադրիչով Լեռնային Ղարաբաղը ինքնորոշել ենք օրինական միջազգային չափանիշերին և տվյալ պահին գործող օրենքներին համապատասխան։ Իսկ տարածքային բաղադրիչով Լեռնային Ղարաբաղը ինքնորոշել է իր սեփական պատմական տարածքի վրա։ Ինքնորոշման իրավունքի կիրառելության սկզբունքը մեր գնահատմամբ այլընտրանք չունի։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծումը և հակամարտության կարգավորման արդյունքը պետք է հանդիսանա Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիակատար իրականացում երկու կետով, երկու մակարդակով. ԼՂ ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչում միջազգային հանրության կողմից և ինքնորոշման իրավունքի հարման հիման վրա հաշվության ամբողջական պայմանագրի կնքում իր հստակ լուծումներով։ Վարանցային գործընթացում և այլ առիթներով քաղաքական տարբեր ուժեր, շահագրգիր կողմեր փորձում են խոսել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին։ Հենց փաստը, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս չի կազմել, քիչ առաջ ես շեշտեցի դեռևս 2019 թվականի ազգերի լիգայի մաս Ադրբեջանը, որևէ հիմք չունի։ Չպետք է ուշադրության մատնել նաև այն փաստը, որ տարբեր պետություններ և միջազգային կազմակերպություններ անուղղակի ձևով ճանաչել են կամ ճանաչում են ավելի ճիշտ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, շրջանցելով Ադրբեջանին և կապ հաստատելով նրա հետ։ Լավագույն վկայություններից մեկը այսօր էլ խոսվեց այդ մասին, չնայած այն ունի իր որոշակի անհասկանալի և քննարկվելի կողմերը, դա Ամերիկյան Կոնգրեսի կողմից հատկացող գումարներն են ուղղակի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։
cam համապետական ընտրությունների միջազգային դիտորդների ներգրավումը եւ նրանց ներկայությունը Արցախում։ Ադրբեջան ամեն երբ ձգտում է բանակցությունների ընթացքում Ղարաբաղի Ադրբեջանի կազմում ինքնավարության բարձրագույն կարգավիճակի տրամադրման առաջարկներով հանդես գալ, այն դիտարկելով որպես փոխզիջում։ Ուզում են շեշտել եւ հստակորեն շեշտել, որ որևէ ինքնուրույն կարգավիճակ Ադրբեջանի կազմում Ղարաբաղը չի կարող լինել։ Սա է Արցախի ժողովրդի որոշումը։ Հակամարտության ծավալման ցանկացած փուլում հայկական կողմի մարտավարությունը պետք է հանդիսանա միջազգային իրավունքի նորմերի հարգումը և ապահովի համաժեք հակազդեցություն ադրբեջանական կողմի հակադիր մարտավարությանը, որպես առաջադրող գաղափար ներկայացնելով ինքնորոշման իրավունքը։ Իրավունքի հարգման վրա հստակեցված Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի և անվտանգության երաշխիքների ապահովման հարցերի լուսման առաջնահերթությունը։ ԼՂ կարգավիճակի հարցը եղել և մնում է հակամարտության գլխավոր հարցը։ Կարգավիճակի հարցը և անվտանգության երաշխիքները ծերտորեն փոխկապակցված են։ Ինքնորոշման իրավունքի դրսևորման և պետականաշինության գործընթացում կարևոր հանգամանք է 2006 թվականի դեկտեմբերի 10-ին համաժողովրդական հանրակրթվեց ընդունված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությունը։ Սա հերթական հայտ է խաղաղգոյացության ապահովման և համաշխարհային հանրության մեծ ընտանիքին անդամագրվելու համար։ Սահմանադրության ընդունումով Արցախի ժողովուրդը, ի դեպ, աշխարհի փաստեց, որ ոչ միայն ժողովրդական պետության կերպման իր հաստատակամությունը, այլ նաև ազատագրված պատմական տարածքների նկատմամբ իր վերաբերմունքը, այն դարձնելով սահմանադրորեն ամրագրված տարածքներ, այն նաև իրավաքաղաքական գնահատական էր և յուրահատուկ պատգամ թե ներհայկական, թե նաև համաշխարհային լսարաններին։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և ԼՂ միջազգային մակարդակով չճանաչելը հանգեցրել են Ղարաբաղում ապրող մարդկանց հիմնարար իրավունքների ու ազատությունների չհարման, և դա այն պատճառով, որ նրանք ապրում են միջազգայինորեն չճանաչված պետությունում։ Վերջին տարիների նկատելի է արտաքին ուժերի կենտրոնացումը Արցախի հասարակական դաշտի վրա։ Ուզում եմ այստեղ պատասխանատվությամբ նաև շեշտել, որ վերջին 4 տարիների ընթացքում Արցախում ստեղծվել է ներքին համախողության մթնոլորտ՝ քաղաքական ուժեր, քաղաքական ուժերի միջև, այնուհետև քաղաքական ուժեր, պետություն, իշխանություններ, ինչու՞ չէ նաև հասարակություն, և բազմիցս այն փորձերը արտաքին ուժերի սև խրելու, տարանջատելու գոնե մեր հիմնահարցի և ժողովրդի անվտանգության հարցերի նկատմամբ, թե այսօր չի հաջողել։ Ես ուրախությամբ այս բեմից լսեցի պարոն Անդրանիկ Գասպարյանի խոսքը, հատկապես գործող ներկայիշխանությունների մասին և գնահատականներ և նրանց կողմից դրսևորվող քայլեր։ Այս ամենով հանդերձ արտաքին ուժերի կենտրոնացում էր նկատվում հասարակական կազմակերպությունների և հասարակական դաշտի վրա։ Սակայն լիահույս ենք, որ այդ ամենը ունի զուտ փորձնական կամ փորձարարական և որևէ միտումներ և որևէ արդյունք այն չի կարող արձանագրել։ Արդեն ստեղծված են այդ խոչընդոտները արտաքին ուժերի և ինչու՞ չէ նաև հակամարտության մեջ ներակատար արտաքին պետությունների, ինչու՞ չէ նաև համահանախագահների կողմից բազմիցս փորձերին։ Այդ հակադարձում այն առաջին հերթին ստանում է պետական ուղակներից, իսկ պետական ուղակները իրենց թիկունք ունենալով նաև քաղաքական հասարակական դաշտը։ Իրենց սպառած այսպես կոչված մադրիդյան սկզբունքները չեն կարող Արցախի ժողովրդի շահերին համաժեք լուծումներ առաջարկել։ Ներկայացվող առաջարկներին հակադարձելը անհանգստություն և մտահոգությունների տեղիք է տալիս հենց վերոնշյալ ուժերին։ Սակայն Արցախի քաղաքական ուժերը, ժողովուրդը, հասարակական դաշտը թույլ տվեք նաև պատասխանատվության։ Ես ունեմ այդ երևի իրավունքը այստեղից շեշտելու,
Մենք պատրաստական ենք միասնական ճակատով հակադարձելու մեր առջև ծառացած մարտահրավերներին։ Մենք այլ ընտրանք չունենք։ Սա պատգամն է թե մեր նախնիների, թե մեր նահատակ տղաների և բոլորի։ Շնորհակալ եմ։